Բոլորը զբուրուն ծափողություններով շնորհավորում ենք Մայիսիկիննա այսօր առաջին անգամ ոտք է դրել դպրոց։ Դպրոցը քեզ դուր եկավ։ Այո։ Քո կարծիքով լավ է սովորելու։ Այո։ Իսկ երգել ես շատ սիրում, թե սովորել տառերը։ Սովորել։ Երգել չես սիրում։ Էտել եմ սիրում։ Որ մեծանաս երգիչ ես, չէ՞ դառնալու։ Այո։ Դե տեսնենք դու ո՞նց ես երգում։ Ծափահարում ենք Մայիսիկին և լսում նրա կատարումը։ Մարիանա, ի՞նչ դեպի։